Երբ որ ավարտվեց պատերազմը, իմ մոտ եկավ այդ վերջին կայազորի գաղափարը, ու ինքը առաջին հայացքից էլի տենց մարտական գաղափար, այսինքն այն կայազորը, որ մինչև վերջ կռվում է։ Բայց ես մի քիչ ավելի բան եմ դրա մեջ տեսնում։ Ես պատկերացրեցի, որ լավ, շատ ռեալ է դառնում, որ իսկականից սա ռեալիստական է, ես չեմ ասում սա կլինի, բայց համենայնդեպս կարող է լինել այսքանից հետո, որ մենք լինենք վերջին կամ նախավերջին սերունդը հայերի, որ Հայաստանում է ապրում, եթե այսպես շարունակվի։ Լավ, ենթադրենք մի պահ վերացավ այս ազգը։ Մեր վրա, այսպես ասած, ափսոսող լինելու է աշխարհում, մեկը կափսոսա, կասի, վերացավ այս ազգը։ Որովհետև, ասենք, կան ազգեր, որոնք վերացել են, բայց մինչև հիմա ափսոսում են, չէ՞, ասենք, հին Եգիպտոս, հին Ասորեստան, ասինքն Հունաստան թեկուզ։ Դրա համար իմ մոտ եկավ, որ, ասինքն, մեր պատասխանը պետք է այնպիսի մի հատ սենց հրավառություն լինի, մենք այնպիսի մի հատ սենց արժեքների մեծ բույլ պիտի տանք, որ նույնիսկ եթե մենք վերանալու ենք, մարդիկ ասեն, ախ, հələ տեսաք, էս ինչ ազգ էր։ Վերանալուց առաջ էլ նույնիսկ տեսեք ինչ տվեց։ Այդպես մենք պիտի, ու ես վստահ եմ, որ թե մենք տենց տրամադրվենք, հաստատ չենք վերանա։ Դե մեկը մյուսի հետ կապված է։